Ազգային անվտանգության ծառայության ստորաբաժանումների կողմից նոյեմբերի 25-ին ձեռնարկված միջոցառումների արդյունքով վնասազերծված խումբը իր զինվածությամբ, անձնակազմի քանակով ու դաժանությամբ նմանը չի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց ազգային անվտանգության ծառայության քնչական վարչության պետի տեղակալ Միքայել Համբարձումյանը։ Հանցավոր խմբի գործունեությունը վերահսկվել է այն պահից սկսված, երբ նրանք հայտնվել են ազգային անվտանգության ծառայության ուշադրության կենտրոնում, վերահսկվել են ազգային անվտանգության ծառայության ուժերով։ Վերահսկման արդյունքում է, որ մեզ հնարավոր է, մենք հնարավորություն ենք ունեցել խումբը վնասազերծել։ Կարող եմ ասել, որ վնասազերծվել են հանցագործության կատարումից ընդամենը օրեր առաջ, քաղաքական ուժերի հետ կապ մենք այս պայմանությամբ չենք տեսնում։ Միքայել Համբարձումյանի խոսքով ձեռք բերված զենքը խմբին չի բավարարել և նրանք պատրաստ են եղել բավականին խոշոր գումարներով դեռևս անհայտ աղբյուրներից զինամթերք ձեռք բերել։ Քնչական վարչության պետի տեղակալը շեշտեց, որ խմբի անդամներին բաժանվել են հեռախոսահամարներ, որոնք գաղտնի են եղել և նրանք կարողացել են խոսել միմյանց հետ։ Միքայել Համբարձումյանը տեղեկացրեց նաև, որ ցուցմունքների շնորհիվ պարզ է դարձել, որ խումբն ունեցել է հստակ նպատակներ և հստակ մշակված ծրագրեր, ընտրված են եղել հանցագործության թիրախներն ու կատարման եղանակները, խմբավորման կազմակերպված հանցագործությունները միտված են եղել քաղաքացիների, պետական քաղաքական անձանց, իշխանության առանձին ճյուղերի ու պետական առանձին մարմինների դեմ։ Անդրադառնալով լրատվամիջոցներում շրջանառվող կարծիքներին, թե ազգային անվտանգության ծառայության գործողությունները բեմականացված են եղել, Միքայել Համբարձումյանը դրանք անհիմն որակեց։ ՀՀ-ը մարակրկիտ պլանավորել են, ուսումնասիրել են, գիտեք, բնակարան տուն, առանձնատուն մտնել է, վնասազերծել է տարբեր սենյակներում գտնված զինված մարդկանց, դա ուղղակի բարձր պրոֆեսիոնալիզմի արդյունք է, որ մեր տղաները ցուցաբերեցին և հարկ ու պատիվ իրենց։ Քնչական վարչության պետի տեղակալն անդրադարձավ նաև դեպքից հետո գերատեսչություններում, փողոցներում ու արդեն նաև մետրոպոլիտենում հսկողության ուժեղացմանը, նշելով, որ այդ ամենն արվում է քաղաքացիների անվտանգությունն ապահովելու համար, քանի որ չի բացառվում, որ լինեն հանցավոր խմբավորման այլ անդամներ, ովքեր դուրս են մնացել ազգային անվտանգության ծառայության տեսադաշտից և այժմ գտնվում են ազատության մեջ։ Արտուր Ավանիսյան, Սևակ Սողոմոնյան, Առաջին լրատվական։